Դարիլույս, այսօր մայիսի 27-ն է, չորեքշաբթ դի։ Այսօր հայ կինոռեժիսոր, սցենարիստ եւ դերասան Ֆրունզե Դովլացյանի ծննդյան օրն է։ Նա ծնվել է 1927 թվականի մայիսի 27-ին Գավառում։ Ֆրունզե Դովլացյանը 1960 թվականին ավարտել է Մոսկվայի կինոմատոգրաֆիա ինստիտուտը։ 1966-ից 69 թվականներին եղել է Հայաստանի կինոմատոգրաֆիստների միության առաջին քարտուղարը։ 1986-ից 97 թվականներին Հայ ֆիլմի գեղարվեստական ղեկավարը։ Դովլացյանը որպես դերասան նկարահանվել է այնպիսի հայտնի ֆիլմերում, ինչպիսիք են Դավիթ Բեկ, Անահիտ, Ինչու է աղմուկում գետը, Սարոյի եղբայրներ եւ այլն։ Իսկ որպես ռեժիսոր նկարահանել է Բարև եսեմ, Երևանյան օրերի քրոնիկա, Մենավոր ընկուզենի, Կարոտ կինոնկարները։ Այսօր ժամը 14-ին Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում տեղի կունենա Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ Ասալա վավերագրություն Զինյալև հրատարակչական գործունեության գրքի շնորհանդեսը։ Գիրքի հեղինակն է Սաքո Օգանյանը։ Աշխատությունում ներկայացվում է Ասալայի գործողությունների ժամանակագրությունը, հրատարակչական գործունեությունը։ Այսօր ժամը 19-ին ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնությունը բողոքի եւ պահանջի երթ կանցկացնի ընդդեմ էլեկտրաէներգիայի թանկացման։ Այն կմեկնարկի ազատության հրապարակից։ Ակցիային կարող եք հետևել նաեւ Civilnet-ի ուղիղ եթերում։ Հիշեցնեմ, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին հոսանքի սակագինը 40%-ով բարձրացնելու համար։ Մայիսի 27-ին Ալեքսանդր Սպենդարյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա Զույգ Արեգակներ երկու գործողությամբ նոր բալետային ներկայացման պրեմիերան։ Զույգ Արեգակներ բալետը հիմնված է Նարեկացու Մատյան ողբերգության հիման վրա։ 8-ամսյա ժամկետով Ճապոնիայից, Ֆրանսիայից, ԱՄՆ-ից, Հունաստանից եւ Իսրայելից հրավիրվել է 8 արտիստ։ Զույգ Արեգակների ներկայացմանը հանդես կգան Վաշինգտոնի եւ Շտուտգարտի բալետային թատրոնների առաջատար մենապարողները։ Այժմ կարող եք ծանոթանալ եղանակի տեսանը ամբողջ Հայաստանում։ Մաղթում եմ հաճելի օր։